Հենց հիմա Լևոն Շիրինյանը մտավ եթեր, գնացի։ Ուրեմն հայրենակից բոլորիս է հայտնի, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության պատերազմի ավարտից և հրադադարի հաստատումից հետո գտնվում է արտակարգ իրավական, քաղաքական և քաղաքական գործընթացի իմաստով հատուկ ռեժիմով, որը անկայունությունն է։ Եթե ուշադիր հետևում եք իրադարձության ընթացքին, դուք կտեսնեք, որ պատերազմում պարտությունից հետո խնդիր դրվեց ամեն գնով իշխանապողություն, որ ես անվանեցի բանդիտական իշխանապողություն, որտեղ եթե իշխանապողություն սահմանադրական շրջանակներում, այսինքն հարցի լուծումը թողել ինքնիշխան, սուվերեն ժողովրդի կամքի, ում կբերի, ում կուղարկի, դա բացառապես ժողովրդի կամքն է և իրավունքը, բայց ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ ուժերի ազդեցության տակ, խնդիրը բոլորովին տեղափոխվեց այլ հարստություն և նպատակ դարձավ իշխանապողություն ամեն գնով։ Սա անընդունելի է բոլոր իմաստներով Հայաստանի համար, անընդունելի է նաև համաշխարհային դեմոկրատական շարժման և պետությունների չափորոշիչներով։ Մնացած խունտաներ, ավտորիտար ռեժիմներ, ֆաշիստական կազմակերպություններ և նման հետադիմական, ուրեմն, նախաձեռնություններ միշտ շեշտը դրել են, դնում են ինչի ձևերով իշխանապողության վրա, անտեսելով ժողովրդի կամքը։ Հիմա որպես նախապան սա, դուք հիշեք, որ առաջին դեպքը պատերազմի հենց ավարտի համաձայնության կնքման պահից դարձավ, կարծես թե, Հանրապետության առաջին դեմքերի լիկվիտացիան։ Հիշեք Արարատ Միրզոյանի ծեծը, ազգային ժողովի նախագահի, որը կարող եմ ես ասել, ուրեմն պատականորեն մարդը չմահացավ։ Ուրեմն նույնը հիշեք, տեսեք, ուրեմն կառավարության շենք ամբոխի ներխուժումը, ակնհայտ է, որ վարչապետ եթե հանդիպեր, ուրեմն հարցը լուծել էին իմ ասած ձևով։ Եվ այսպես շարունակ, տարունակն այն է, բայց զարմաց շատերի, ժողովուրդը մնաց իշխանության հետ և ժողովուրդը պահպանեց իշխանությունը։ Հիմա չեմ երկարացնի, այս շրջանում եղավ վերջին մոհիկաններից վերջինի իհայտ գալը, Հարություն Արմելը, Վազգեն Մանուկյան կոչված, ուրեմն Ղարաբաղ կոմիտեի կոորդինատներից մեկը, որը ունեցավ մի քանի ամիս թռիչք օդի մեջ և շրխկոցով անգում և անեացավ, չկա այլևս, ազգային ժողովի ճաղերից կախվելով անգամ հանդես։ Ինչի համար եմ սա ասում, սրելով վիճակը, որ սա եղավ այն ուրեմն արձանագրումը, Վազգեն Վերջինի բացարձակ անգումը քաղաքական ասպարեզից որպես քաղաքական անգող ուրեմն մարմնի չքացումը, ուրեմն սա կարծես թե մեր Հանրապետությանը դժվարին պայմաններում բերեց կայունություն, բայց կայունությունը ակնհայտորեն ձեռնտու չէր ներսից հայկական ծովահրեշին, արտաքինից հյուսիսի մեր բարեկամին, Թուրքիայի մասին չեմ ասում, բնական է, բայց կայունությունը խիստ անհրաժեշտ է մեզ, առաջին հերթին Հայաստանի Հանրապետության և նրա քաղաքացուն, աշխարհասփյուռքայությանը, երկրորդը, խիստ անհրաժեշտ է Իրանին, ինչ-որ չափով Վրաստանին և ուրեմն համայն երևի համաշխարհային քաղաքական բեմահարթակում կարևոր դերակատարներին, Միացյալ Նահանգներին և Ֆրանսիային։ Մնացած չեմ ուզում թվարկել, կարելի է շարունակել, չմոռանամ ավելացնել մեր քաղաքական գեոստրատեգական օրակարգ մտնող հնդկական հսկա պետությանը։ Սա շատ կարևոր է, որտեղ ըստ էության Հնդկաստանը մտնում է որպես տարածաշրջան հավասարակշռող մեզ համար չափազանց կարևոր տարր։ Եվ այսպես, ահա
կարծես թե կայունություն, բայց այդ կայունությունն ուրիշ խաթարվեց, որ ժամանակին շատ շարվեց, օգտագործվեց, ցավալիորեն այդ աղբյուրը չի վերացել, դա ուրեմն խծաբերտում մեր տղաների գերեվարումներ. Ես ասել եմ, պնդում եմ, որ գերեվարումը չէ կարող տեղի ունենալ, հնարավոր չէ առանց կրմբի գիտության, բացառված է դա, եւ ոչ մի ալիե ոչ մեկը տարածքում ռիսկ չէր անի նրանց գերի վերցնել, մանավանդ որ տարօրինակ ձևով, ինչպես Ղարաբաղյան շարժման կամ Արցախյան ազատամարտի առաջին փուլում, հանկարծ ռուսական այն ժամանակ սովետական զորքը չկանում էր, կատարվում էին էքսցեսներ, գայց կամ Սումգայիթը հիշեք, Սումգայիթը 3 օր թողնուած էր ադրբեջանական բանդաներին հայերին ոչնչացնելու ունեցվածքը այրելու, եւ այլն համարտական արարքների համար, որի այս ճանապարհով էլ Ադրբեջանի ամբողջ տարածքը ժամանակին, բացի Արցախի հանրապետություն ազատագրված շրջաններում, բացարձակապես մաքրվեց հայությունից, հայություն, որը Նուխիում, Շահումյանի շրջան կոչվածում, Գյուլիստանում, այսինքն, եւ այլուր, Խանգենտի, շատ տեղերում, ուրեմն 100 հազարավոր տարիներ ապրում էր որպես բնիկ ժողովուրդ։ Մենք այդ շրջանում մեր հյուսիսի եղբայր և դաշնակից պետության օժանդակությունը Ադրբեջանին էր, մենք կործրեցինք շատ բաներ, որտեղ ես կարող եմ պնդել, Արցախյան ազատամարտի առաջին շրջանում ոչ մի տեղ ադրբեջանական ոչ մի ոմոն հաջողություն չի ունեցել, եթե նրան չի օգնել սովետական բանակ առաջին հերթին, իսկ հիմա դուք տեսաք ռուսական բանակը որպես խաղարար, միջնորդ եւ այն, ինչ կուզեք ասեք։ Հիմա եւ այս տենդենցը կարծես թե 30 տարի կասեցվեց, դավադիր, ուրեմն այդ համաձայնությունով, Բիշկեկյան համաձայնությունով դավադրի եմ ասում, որտեղ ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյան կոչված, ուրեմն գործիչ կոչված նորից հայտարարեց, որ Արցախյան խնդրի էությանը ծանոթ են 3 մարդ, երրորդը չեմ հիշում, առաջինը ինքներ, երկրորդը Ժիրայր Լիպարետյանը, որ հիմա չկրել է Միացյալ Նահանգներ, որոնք սրանք և սրանց ժառանգորդներ էստեղ, Քոչարյան, Սարգսյան և այլն, որոնք իրականում գիտեին ամեն ինչ, մենք շատ քիչ շատ որը բան գիտենք կամ չգիտենք։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այս բոլոր այն պայմաններում, երբ Ադրբեջանը 1990-ական թվականներին իրեն հատուկ թուրքական կրքով ավերում էր սովետական, ուրեմն, սահմանը Իրանի հետ, սովետական բանակի աչքերի առաջ և թողտվության, ավելեց սովետական միության, սա հատուկ հայերի համար եմ ասում, են մանկուրտների համար, հատուկ մանկուրտներին, օտարամորներին և օտարածառաներին, խորհրդային բանակի զինվորների աչքի առաջ ներկայությամբ ավերեցին, ուրեմն, Չարբախլուի այդ զինվորական, ուրեմն, թանգարանը, որը նվիրված էր այդ գյուղի ծնունդ Բաղրամյանին և Բաբաջանյանին, և գեներալներ, և այն, և այն, սա ասում են բոլոր ստրուկներին, որոնք պատրաստ են օտարին ծառայելու, հիշեցնելով, որ ինչ կան էլ սողակ, ինչ կան էլ արժանապատիվ թռիչք ունենակ ուրիշ երկնակամարներում, այդպես իրենց աչքի առաջ, իրենց մարշալներին, որտեղ դուք դրանք իրենց մարշալներին, սովետականության մարշալներ են, դա ժողովրդին չի, ժողովրդին ծագումի մասին է խոսքը, ուրեմն ավերեցին իրենց թուրտվության, ինչը եղավ, հիմա օրինակը բերեցի, հատկապես ուրեմն խծաբերդը, որովհետև ոչ մի ադրբեջանական զոր կիպրերպը զինվոր Ղիշչերանի երկտաղաների ուրեմն վերցնել, որը հետո ակնհայտորեն դարձավ անկայունության արմատոր վերք մեզ համար, որի առիթ օգտագործում էր 17 պլյուս 2 պլյուս 1-ը, 17-ը գոյություն չունեցող 3 կուսակցություններ, այս ամբողջներ, գումարած դրան 2 կաթողիկոս և 1 հանրապետության, 1 նախարար, դրաման եմ ասում, հիմա 17-ը հիշում են, ես 3-ը արագ և շուտ ճողոբրեցին, կարծես թե իրենք իշխանափոխության դրոշակակիր չէին, բայց
Իմ պատիվ մեր ժողովրդի, են հսկայական զանգվածի, որ հայ ժողովրդի պարծանքն է, ուրեմն ես խափանվեց նաև ես գործը, բայց անկայունությունը մնաց, հիշում եք չէ, ինչ տարավ ալիս դեմքեր, պարծը ինչ իմասն է խոսքը, բայց այդուհանդերձ ծանրապետության կյանքը այս գործոնն անգամ չկարողացավ խաթարել, ու ծանրապետությունում կարծես թե կայունությունն ավելի դառնում էր կյանք, Եվ ես առաջիններից մեկն եմ եղել, եթե առաջինը, որ հենց հարցազրույցով ճգնաժամ այն օրերին ասեցի, որ հիմա Հայաստանին կայունություն է պետք, հիմա այլ եմ ընդունում, Հայաստանին առաջին հերթին անհրաժեշտ է կայունություն, որպես պետություն, ժողովուրդ, որպես ինքը կարողանա հարցը լուծի։ Հակառակորդին, ծովահրեշին և նրա հովանավորներին, Ադրբեջանին և այլն պետք է անկայունություն։ Եվ ահա այստեղ սկսվում է սահմանների ուրեմն դեմարկացիայի, ես չգիտեմ ինչի հազար բառեր են օգտագործում, չծանրաբեռն եմ ձեզ, խախտումն է ուրեմն արդեն Սյունիքի հատվածը, այսինքն նորից առաջին անկայունության վերքին ավելացվում է երկրորդը և հապ կոչված կառույցը, որ ակնհայտորեն այսօր բացահայտվում է ստերության Հայաստանի Հանրապետության և կենդանի նրա օրգանիզմի ազատությունը սահմանափակելու կապանքի միջոց է, ուրիշ ոչինչ չի։ Չեմ երկարացնում, ուրեմն պետք է նկատի ունենան, որ ասեմ հետևյալը, պատերազմի ընթացքում Միացյալ Նահանգները քաոսի վիճակում էր, դուք պիտի հիշեք, թե ամերիկյան հատվածում ինչպես էին գրոհում Սպիտակ տունը, ավելի շուտ այնպես էին գրոհում, ինչպես գրոհում էին Հայաստանի կառավարության ուրեմն շենք, տարբեր ուժեր։ Հիմա վիճակը փոխվել է, աշխարհակահական ենթատեքստը արագ փոփոխության մեջ է, դեմոկրատների իշխանության վերադարձից հետո, և այսպես, ահա, ի տարբերություն նախորդ պատերազմի շրջանի, եղավ մի բան, կարևորը կարծում եմ, ուրեմն հայկական ծովահրեշին անակնկալի բերեց նաև ադրբեջանական կողմին, ինչու չէ նաև նրանց դաշնակից և հովանավոր ռուսական ուժի։ Ինչներ տա, Ֆրանսիան հայտարարեց ՄԱԿ խնդիրը տեղափոխելու մասին, իր աջակցությունը հայտնեց հայ ժողովրդին, բայց կարծում եմ, որ Մակրոնի հայտարարությունը առաջին հերթին ուղղված էր Ռուսաստանին, որ Սյունիքը Հայաստանի անբաժան մասն է, կարելի ենթադրել, որ թուրանական ճանապարհը ուրեմն չի կարող հաղորդակցության ուղիի փոփոխությունից վերածվել Մեղրու միջանցքի, և անխախտելի է Հայաստանի սահման ու հնարավորությունները։ Ուրեմն սա բացառիկ ուրեմն արժևորում է Հայաստանի անվտանգության տեսակետից աշխարհակահական։ Հայտնի է նաև, որ ուրեմն Միացյալ Նահանգները ևս իրենց տեսակետն են հայտնել, որը կարող ենք ձևակերպել այսպես ձեռները թերու, հա, Արցախ Հայաստանի Հանրապետությունից, բոլորը պետք է ինչ կարգավորումներ կան, պիտի լինի ոչ այլ ժողովրդի հաշվին և Հայաստանի հաշվին։ Եվ նորից առաջարկ է, խնդիրը տեղափոխել, ուրեմն հայկական կողմը առաջարկում է տեղափոխվի անվտանգության խորհուրդ, ուրեմն սա աշխարհական կոնտեքստը փոխում է, իրավիճակը փոխում է և այլն։ Հիմա այս պայմաններում ես գտնում եմ, որ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը որոշակի քայլեր պետք է անի։ Որն է դա, ուրեմն երկրպետության մասին է կառավարությունը, որն է դա, կարծում եմ, որ անվտանգության խորհուրդ հարցը պիտի տեղափոխվի, Արցախյան խնդիրը ամբողջովին պիտի տեղափոխվի, ուրեմն Մինսկի խմբի գործնեության շրջանակ, անտեսելով ուրեմն դուրս վերելով ռուս-թուրքական ադրբեջանական եղբայրական դաշնակցության ճիրաններից, և գումարած մնան նաև այն առաջ միջոցառումներ, ոնցից առաջին հերթին կարծում եմ առաջիկայում պետք է Հայաստանի Հանրապետությունը սկսի գործընթաց, ուրեմն ՀԱԿ-ից դուրս գալու համար, որտեղ այդ կառույցը բացի կապանքները ոչինչ չի տալիս Հայաստանին, իսկ մշակութային և քաղաքակրթորեն, եթե համենք Բելարուսը, որ օպորտունիզմի լավագույն օրինակ է, և
երախտիկի բացակայության բացառիկ օրինակները ցույց տալիս, կասեմ ինչի համար, մեզ համար ոչ մշակութային, ոչ քաղաքական հարազատ միջավայր չի, էլ չեմ ասում, որ սրանք եղել են ադրբեջանական բյուջեն սնող տարբեր ուժեր, նույն Բելարուսը, նույն Ղազախստանը եւ այլն եւ այլն։ Բելարուսի պարագայում ինչի ասացի, որ սրանց մոտ իշխանության մասին է խոսքը, երախտիկն առասարակ բացակայում է, որովհետև Բելարուսի Հանրապետության հիմնադիրը Ալեքսանդր Միասնիկյանն է, այն Ալեքսանդր Ֆյոդորովիչ Միասնիկյանը, որը բացառիկ դեր է խաղացել Մոսկվայի կուսակցական կազմակերպության մեջ, Մոսկվայի, բայց հիմնադրել է առաջին հերթին հենց ուրեմն Բելարուսի Հանրապետությունը, ոչ իրազեկներին, ասեմ նաև, որ որոշակի իմաստով Ղազախական պետության հիմնադիրը երես հայ է, Լևոն Միրզոյանը, որը ինքնավար Հանրապետությունը 36-37 թվականներին վերածեց Միութենական Հանրապետության։ Ես ուզում եմ ասել, բարեկամներ, որ ուրեմն բավական է, ուրեմն ուրիշի այգիներ ճրեք, հա, ուրիշի խոտն աճեցնեք, միևնույն է, շնորհակալություն ոչ մեկը չի ասելու, օգտագործել ենք ձեզ շպրտել։ Ասեմ նաև, որ այն մուտանտ հայերը, որոնք գիշեր ծևեք մոսկովյան հեռուստաընկերություններով լուտանք են թափում հայ ժողովրդի հասցեին և Հայաստանի Հանրապետության դեմ, իբրև թե վարչապետի դեմ կամպանիա ծավալելով, ուրեմն շպրտվելու են մի օր, նույն դեպքում, որովհետև օտարի համար ինչքան ծառա, ուրեմն իրենք ընդունելի են, այնքան նաև արգահատելի են հավանաբար, դա այսպես քաղաքական որպես խնդիր։ Հիմա ինչ եմ ուզում ասել, առաջիկայում պետք է ուշադիր հետևել զարգացումներին, տեսնել հնարավորություններ, ընտրությունները շարունակելու, չշարունակելու պարագայով, և վերջնական եզրակացության պարագայում կարծում եմ, որ ընտրությունները, եթե բերելու են անընդհատ անկայունություն, վտանգներ եւ այլն, պիտի կասեցվեն, երբում պետք է նստել ռազմական դրությունը, իսկ դեմոկրատիան երբեք ու երբեք չի բացառել նաև ռազմական դրությունը, տեսեք Անգլիայի քաղաքական զարգացման պատմությունը, Ֆրանսիայինը եւ Իտալիայինը առավել եւս, եւ ուրեմն այդ անգային ռազմական դրության շրջանում քրեական գործերը ծովահրեշի պարագլուխների հանդեպ շատ արագ պետք է վերսկսվեն, դատարանները պետք է արդարադատությունը Հայաստան պետք է վերցրի վերահսկողության տակ, և այս պայմաններում երկրի այս խնդիրները լուծելուց հետո կամ դրան զուգահեռ, երբ արժևորման իմաստով կանչան որոշակի պաշար հնարավոր կլինի արձանագրեն, ուրեմն այն ժամանակ պետք է ընտրությունները վերսկսել, դա քանի ամիս կտևի, ես դա չեմ կարող ասել, որ դա կախված է կառավարության արդյունավետ գործունեությունից, և ուրեմն հետևապես ժամկետի իմաստով դժվար է կանխատեսում անելը, բայց դա արագ անել հնարավոր է, մի պայմանով, ուրեմն ծովահրեշի պարագլուխները, որոնք թաթախված են հազար մի հարցերի մեջ և քրեական պատասխանատվության հոդվածներով աջուծախ, այսպես ասած, հա, ազատ այդ լող են տալիս, ուրեմն պատասխանատվության ենթարկվում են, ուրեմն ես կարող եմ ասել իմ մարզային հանդիպումներից, սա է միակ պահանջը այն ժողովրդի, որը ապրում, արարում է երկրում, տանում է ծանրությունը, կորուստներ երկրի, հաջողություններ և այլն։ Ուրեմն սահմ է, երկրորդ ավելի շուտ, հիմա երրորդն ասում եմ, ես զգուշացնում եմ հատուկ իմ դիտարկումների արդյունքով Հայաստանի պետական պատասխանատուների, ընտրությունների ժամանակ ոչ թե իշխանությունն է կեղծելու, վստահ եմ, որ չի կեղծելու ընտրություններ, այլ կեղծելու են համանքապետերը, բոլոր կարգի, գյուղապետեր, քաղաքապետեր, մարզվետների մասին չեմ կարող ասել, որտեղ նրանց լիազորությունները օրենքով սահմանափակեն, բայց իմ պետք է ընդունեք, որ համայնքապետերի հսկա զանգվածը, որոնք 30 տարիների ընթացքում վերածվել են կլանների և գողապետության սպասարկները, սրանք շատ հնարավոր է, որ գործեն ընտրությունների դեմ, կազմակերպեն ընտրությունների կերծում, զերծարարություն և այլն։ Կա նաև երրորդ վտանգը, ես ասեմ հետևյալը, որ ես կարծում եմ, որ Հայաստանի ազգամարմինները հատուկ ստորություն պետք է սահմանեն այս ընդդիմություն կոչվածի, ուրեմն ձևավորող, ուրեմն շտաբների հանդեպ, որտեղ դրանք
համազգան իրադրության մեջ կարող են վերածվել այսպես կոչված ինքնակառավարման մարմիններ եւ Հայաստանում առաջանա եւ իշխանություն, որից հետո իշխանության հարցը լուծելը կդառնա խնդիր։ Ես ինչու եմ սերում իրավիճակը, որովհետեւ այս պայմաններում հաղ ծովահրեշի վերադարձը նշանակում է Հայաստանի Հանրապետության պետականության հանգում, այնքան ակնհայտ է, որ ապացույցների կարիք չէ, չի զգում, այնպես որ մենք տվյալ բարակայում, ես կարող եմ երկու ուժի անունից ասել, որտեղ կարծիքներ են փոխանակել, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը եւ հանուն հանրապետության կուսակցությունը, որը գլխավորում է Արման Բաբաջանյանը, վճռական է մեր հնարավորության շրջանակներում, ուրեմն անել այն ամենը, ինչը պետք է երկիրը ցնցումներից զերծ պահի, կարիություն ապահովի, առաջիկ ամ երկրորդ տարբերակներում մնա հեղափոխության իդեալներ պաշտպանության դիրքերում։ Ստեսություն ձեզ, հաջողություն ձեզ, ես ձեզ առաջարկում եմ ստա մտածել, գործել, առաջ սառը դատողության շրջանակներում։ Այսքան։